Կենտրոնը գործում է Վրաստանի հայ առաքելական սուրբ եկեղեցու հովանու ներքո։ Այս տանը, այս բնակարանում ամենայն հայոց մեծ բանաստեղծն ապրել իր կյանքի վերջին տարիներին, 14 տարի, 1909 թվականից մինչև 1923 թվականը, մինչև իր մահ։ Նրա մահից հետո այստեղ է բնակվել ընտանիքը։ Կինը, Օլգա Մաչկալյանը, 10 երեխան, Լորեցին դրանով էր հարուստ, 4 տղա, 6 աղջիկ, թոռներ, հավսներ, մինչև որ 1951 թվականին նրանք տեղափոխվել են Երևան։ Սա թվով 10-րդ վարձակալած տունն է եղել Թումանյանի և նրա ընտանիքի կողմից, դա նշանակում է, որ 40 տարի ապրելով Թիֆլիս քաղաքում Լորեցին սեփական տուն երբեք չի ունեցել, որովհետև մշտապես երազել է սեփական տունը կառուցել Լորվա Դսագյուղում հայրական տան կողքին, բայց ցավոք չի ստացվել։ Եվ երևի գիտեք, որ 14 տարեկան հասակում նրա հայրը քահանա Տեր Թադևոսը առաջին անգամ Օհանեսին, այսպես էին այն ժամանակն ասում, բերում է Թիֆլիս և տալիս է Նեյսյան հոգևոր ճեմարանում սովորելու, մտածելով, որ իրենից հետո իր տղան ևս կդառնա քահանա։ Սակայն ինչպես Լորեցին ասում էր, նրա ճակատին գրված չէր, որ ինքը քահանա պետք է դառնա, այլ դարձավ մեծ պոետ, այն էլ ամենայն հայոց մեծ բանաստեղծ։ Ուրեմն տեսեք, 2 տարի մի քանի ամիս սովորեց Թումանյանը Ներսյան հոգևոր ճեմարանում, դուրս եկավ այնտեղից եւ այլևս դրանից հետո ոչ մի տեղ, ոչ մի քաղաքում, երկրում, գիմնազիայում, համալսարանում Թումանյանը երբեք չի սովորել։ Պարզապես իր ամբողջ կյանքը նվիրել է ինքնակրթությանը եւ ինքնազարգացմանը եւ հասել է այն մեծանուն տաղանդին, այն կարելի ասել ամենամեծ աստիճանին, որ այսօր էլ նրա տպագրված 10 հատոր գրքերը կարդում ես, հիանում ես եւ մշտապես արդիական լինելով յուրաքանչյուր հայի հոգու մեջ է մտածում։ Սկզբնական շրջանում Հովհաննես Թումանյանը բնակվում էր մեր քաղաքի ամենաէժանագին թաղամասերում, դա Հավլաբարն էր, Խարփուխը, Օրթաճալան, Մեյդանը, Կուկիան, սակայն 19 տարեկան հասակում ամուսնանում է 17-ամյա խարփուխցի աղջիկ Օլգա Մաչկալյանի հետ, էլի վարձով բնակվելով վերջապես Հովհաննես Թումանյանը որոշում է տեղափոխվել հին Թիֆլիսի գեղատեսիլ պատմական հենց այս թաղամասը, որ եւ Հովհաննես Թումանյանի ժամանակ եւ այսօր էլ կոչվում է Սոլոլակի թաղամաս։ Սոլոլակի թաղամասի հետ շատ բան է կապված եւ առաջին հերթին Հովհաննես Թումանյանի վերնատունը, իսկ ինքը Լորեցին այս թաղամասը ընտրեց, որովհետեւ աչից, ձախից, վերից, վարից սարեր ու ձորեր էին, որը Թումանյանին հիշեցնում էին Լորվա բնաշխարհը։ Ինչպես նաև հենց այս թաղամասում այդ տարիներին ընդամենը 2-3 երկար փողոցի վրա բնակվում էին մեր հայ մեծահարուստները, արվեստի և գրականության գործիչները։ Ալեքսանդր Մանթաշյանց, Միքայել Արամյանց, Դոլուխանյաններ, Օրբելիներ, Համբարձումյաններ, բժիշկներ, բժշկապետեր, Լիսիցյաններ, Դոլուխանյաններ, որ մեկին ասես, քիչ ներքևում Ջոնքաձե փողոցի վրա, այսօր այդպես է կոչվում այդ փողոցը, 3 համարում բնակվում էր Վիպասան Ռոֆին։ Եվ այդ մարդը, ով Թումանյանի համար կուռք էր համարվում եւ ամենասիրելի արձակագիրը, հասցնում էր գոնե 2 անգամ լինել նրանց տանը։ Ռաֆին նույնպես վարձով էր բնակվում։ Այդ շենքը այսօր կա, շենքի պատի վրա փակցված է մի գեղեցիկ հետաքրքիր երկար ցուցատախտակ, որը վկայում է այդ մասին, որ այդ տարիներին հենց այդտեղ է բնակվել Վիպասան Ռաֆին։ Այդ ինչքան պետք է սիրես Վիպասան մարդուն, արձակագրին, որ ոչ թե քո ծնողների անունով անունը դնես քո երեխաների, այլ Վիպասան Ռաֆիի ստեղծագործությունների հիման վրա։ Արտավազդ, Աշխեն, Մուշեր, Նվարդ, այդ անունները դրվել են Ռաֆիի ստեղծագործությունների հիման վրա։ Պատկերացրեք, այսպիսի հետաքրքիր կյանք է ունեցել այդ մարդը։ 1899 թվականին Հովհաննես Թումանյանը Զուգայր փողոցում տաքսով բարձրացել է, բայց իջեք ոտքով, որովհետև 100 մետրի վրա հենց Թումանյանից այն բնակարանն է, որտեղ որ Լորեցին 1899 թվականին արքունական բժիշկ Գրիգոր Քոչարյանցի եկավատաբեր շենքի 5-րդ հարկում բարձր վերցում է 3 սենյականից բնակարան իր կնոջ եւ ընտանիքի հետ եւ հենց այդտեղ մեկ ամիս հետո հիմնում է վերնատուն գրական ակումբը։
Ղազարոս Աղայանի, Ավետիք Իսահակյանի, Տերնիկ Դեմիրճյանի, Նիկոլ Աղբալյանի եւ Լևոն Շանթի հետ միասին։ Այդպես 6 հոգով էլ մնում են վերնատան իսկական անդամներ։ Իսկ մնացած մարդիկ, ովքեր որ այդ տարիներին գալիս էին Թիֆլիս քաղաք, Արևմտյան Հայաստանից, Ռուսաստանից կամ մեկ այլ տեղից պարզապես իրենց պարտքն էին համարում անպայման բարձրանալ 5-րդ հարկ եւ ներկա գտնվել այն հրաշ գրական երաժշտական երեկոներին, որ Լորեցին իր ընկերների հետ կազմակերպում էր ամեն 5 շաբթի շաբաթ օրերին։ Սիամանթոն, Վահան Տերյանը, Կոմիտասը, Մատրոսարյանը, Հովհաննես Հովհաննիսյանը, Ալեքսանդր Ծատուրյանը, ինչպես նաև Մուրացյանը, Պերսպրոշյանը, Ալեքսանդր Շիրվանզադե, հայ գեղանկարիչներ Գևորգ Փաշինջյանը, Եժե Թադևոսյանը, Փանոս Թերլեմեզյանը, Վարդգես Սուրենյանցը, այնպես որ հայ մեծահարուստներ, Իշխանուհի Մարիամ Թումանյանը, Ֆիլիպոս Վարդազարյանը, այդ երեկոները այնքան հետաքրքիր էին, այնքան բովանդակալից, որ Թումանյանը շատ կարճ ժամանակում դարձավ վերնատան հիմնադիր իր ընկերների հետ եւ Մագնիսի նման ձգում էր այդ տարիներին բոլորին։ Հենց այդ տանը նա ունեցավ իր 10 երեխային, 4 տղայի 6 աղջկան եւ նաեւ դա էր պատճառը, որ տեղափոխվեց հենց այս բնակարանը։ 3 հարկանի այս շենքը Թումանյանի ժամանակ պատկանում էր մյուս էքսկուրսավարն է, ներողություն, ով որոշեց արտասանել։ Իրենք խոստացան արտասանել կամ կանչեցի, ամոթ չարեցի։ Իրենք ինչ խոստացան արտասանել, ինչ ասացի։ Այո։ Ոչինչ, հաջորդ անգամ ուսանել կա։ 3-4 հոգով կարող է, ավելի չէ, այո։ Ներողություն։ Ուրեմն տեսեք։ 1900 թվականին Հովհաննես Թումանյանը տեղափոխվեց այստեղ եւ 3 հարկանի շենք այն ժամանակ պատկանում էր մեկ ուրիշ հայ մեծահարուստի։ Դա Թիֆլիսի ազգային ժողովի պատվավոր անդամ Գրիգոր Շանշյանն էր, ինչպես նաեւ գրաքննադատ։ Այնպես որ Շանշյանը շատ լավ ճանաչում էր եւ Թումանյանի ովքեր որ գնում էին վերնատ եւ 3 հարկանի եկամտաբեր շենքի 3 հարկի 7 սենյականից բնակարանը Գրիգոր Շանշյանը Թումանյանի տալիս էր շատ սիմվոլիկ գումարը, շատ անգամ գումարը չի վերցնում։ Այդ տարիներին այս տան հաճախակի հյուրը դառնում է արդեն Անդրանիկ Զորավարը, քիչ վերևում 27 համարում բնակվում էր կոմպոզիտոր Արմեն Տիգրանյանը, այսօր շենքը կա, շենքի պատուհանը ծված է, որ հենց այնտեղ է բնակվել Արմեն Տիգրանյանը, Նոր Նախիջևանից գալիս էր Ալեքսանդր Սպենդիարյանը, Թումանյանի ռուս եւ վրաց ընկերները, այնպես որ այն ամեն ինչը ունեց վերնատանը, չեղափոխվեց Արարստանից։ Այստեղ Հովհաննես Թումանյանի գրասենյակն էր, իսկ այս հատվածով նստած էի նրա երեխաների ննջասենյակն էր։ Այո։ Եվ հենց այս սենյակն է տեսել բոլոր այն հրաշք մարդկանց, որ պատերազմել գալիս էին Լորեցում։ Բանալն է, որ 1923 թվականին Հովհաննես Թումանյանը մահացավ Մոսկվայում փաստից եւ նրա աճյունը Ալեքսանդր Նյասմիկյանի հատուկ արկադությամբ հատուկ բալոնով բերում են Թիֆլիս եւ հողարկավորում են Խոջիվանքի գերեզմանոց։ 1930-ական թվականներին արդեն Բոլշևիկյան կառավարությունը, որ հաստատվել էր այստեղ, Լորեցու ընտանիքից Տիկին Օլգա Մաչկալյանից եւ նրա աղջիկներից խլում է այնտեղի 3 սենյակը, որ դուք ներս մտաք եւ տալիս են բոլորին նոտար մարդկանց, որտեղ այդպես ընդունված էր այն ժամանակ ամեն ինչ հայ մեծահարուստների եւ վրաց իշխանների երևելի մարդկանց կառուցած բնակելի տները, եկամտաբեր շենքերը վերցնում էին եւ բաժանում էին հասարակ մարդկանց եւ հեղափոխականներին։ Նրանք էլ ինչպես ուզում էին կտրում էին, բաժանում էին իրար մեջ։ 1949 թվականին Ավետիք Իսահակյանի օրդերով Տիկին Օլգա Մաչկալյանը որոշում է տեղափոխվել Երևան։ Երևանում կառուցվում է հենց այսպիսի շենք, իր սենյակների դասավորությամբ, վաստ պատերով, դռներով, պատուհաններով, միջապատերով, ամեն ինչ ունեցավ։ 2 տարվա ընթացքում Տիկին Օլգան այստեղից 20 բեռնատար մեքենայով տանում էր թումանյանական բոլոր իրերը։
Թվով 4-րդ մարդն էր Հովհաննես Թումանյանը մեր քաղաքում, որ ուներ հարուստ գրադարան։ Նրա հայտնի 10,000 կտոր գրքերը, ծրագիր մատյանները, արձանիկները, հավաքածուները, 12 գրապահարան, մի խոսքով այսօր ամեն ինչ գտնում է Երևանում։ Մեզ մնացել է միայն Հայ Բուխարի վարարանը եւ մի սենյակում ունենք այսպիսի մի մեծ հայելի, որտեղ չարեց այդպիսի մեքենայի։ 1952 թվականին երբ Երևանում բացվեցին թանգարանը, բացեց մանկապարտեզը։ Դա է պատճառը, որ այստեղ ցանկացան այսի շնորհավորել, որոնք շարունակում են այսպես բաժանում մեսենարները իրանից, եւ այդ գրադարանը գործեց մինչև 2000 ցավոք այդ տարիներին համակարգչում օգտագործված գրահարում պատեց բազմաթիվ գրադարանը, պատեց նաեւ այս գրադարանը։ Եվ նշեմ, որ գրադարանի փակման մասին պետությունը որոշում հայտարարեց, այդ գրադարանային սենյակները, հատվածները մասնավոր սեփականատիրոջ վերաբաժանել է այս հատվածը, որպես նամասի հատվածը, որպես գրադարանային սենյակներ, որոշում է կայացում օջախ։ Այդ մասին իմանում է Հայաստանի Գրողների միության նախագահ պարոն Լևոն Անանյանը եւ Երևանում կոչ է անում մերօրյա մեծահարուստներին փրկել Հովհաննես Թումանյանի տունը։ Նրա կոչին առաջինը արձագանքում է Գյումրի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը եւ փաստորեն այս եւ մյուս հատվածը քննելով բանալիները հանձնում է Հայաստանի Գրողների միությանը։ Այն 3 սենյակի համար արդեն սկսում են վկալ իրարից հոգևոր թեմը եւ այն ժամանակվա մեր թեմի առաջնորդը դիմում է 2012-15 թվականներին մեր Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցու շինական աշխատանքների ամբողջությամբ 3 տարվա ընթացքում ֆինանսավորող Ռուբեն Վարդանյանին եւ Ռուբեն Վարդանյանի օգնությամբ ֆինանսավորմամբ գնվում է այնտեղի 3 սենյակը, միանում է ամեն ինչ, հետագայում նրանց է միանում նաև Ջինջան հիշատակի հիմնադրամը, Վիրահայոց թեմը, ուրիշ բարերարներ եւ միասին 2 տարվա ընթացքում այստեղ գնում են ահռնիչներ։ 2017 թվականի օգոստոսի 5-ին բացման հաղորդման ժամանակ որպես գիտամշակութային կենտրոն չեն վերականգնում արդեն միջնապատերը, մնում են այսպես, որովհետև մենք շարունակում ենք Բերնատունցիների եւ Թումանյանական այն ավանդական միջոցառումները, որ ժամանակին եղել են այստեղ, այսպես լինում են հետաքրքիր միջոցառումներ, շնորհանդեսներ, պոեզիայի երեկոներ, թարգմանչած տոն։ 2017 թվականի բացման ժամանակ Սուրբ Գևորգ եկեղեցուց բերեցին ահա 4 որմնանկարները, որոնք պատկանում են Հովհաննես Թումանյանի ընկերոջ Գևորգ Փաշինյանի վերցնին։ Համեցեք արդեն այս սենյակը որովհետև 2017 թվականին եղավ բացում, այսպես չէր։ Այստեղ ժամանակակից ոճի մեջ վերանորոգված սենյակներ էին, ինչպես նաև դրված էին ժամանակակից գրապահարաններ, համակարգիչներ, աթոռներ, սեղաններ, սակայն 2017 թվականի ավարտին պաշտոնական այցով Վրաստան էր ժամանել Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ պարոն Սերժ Սարգսյանը իր դիպլոմատիկ Ռիտայի հետ միասին եւ լինելով մեր կենտրոնի հյուրերը դիպլոմատան տեսնելով չգիտես ինչու Թումանյանի տունը վերանորոգվել է ժամանակակից եվրոպական ոճի մեջ, որոշում է կայացնում այն ժամանակաշրջանի մթնոլորտը եւ շունչը եւ բերելու համար մեր կենտրոնի համար գնել այնպիսի հնաոճ իրեր, ինչպիսիք որ ժամանակին կային Թումանյանենց տանը։ Գուցե զարդանախշերով նույնը չլինեն, բայց որ այն ժամանակաշրջանին է այդքան այդ մեկը հաստատ։ Բոլորը պատրաստված է ամբողջությամբ կահույք եղենը այն ժամանակաշրջանի փոփոխի հաստ ծառիփայտից եւ Թումանյանից տան ասացի կար 12 գրապահարան, եմ ասում կար 3 դռնանի գրապահարան, իհարկե ոչ այսպիսի, տեսեք սա 130 տարեկան է, 120 է նա, 150 Լորեցու տանը կար գրամաֆոն, Բրյուսելի արտադրանքն է, կարող եք մոտենալ եւ տեսնել, Եվոտանի ներկային գեղեցիկ, Լամբրեի սեղանիկներ, ծղոտե աթոռներ եւ ծղոտե ջոջաթոռ, որոնք շատ մոդայիկ են արդեն այսօր, նույնիսկ այո, կաշվե աթոռներ,
եռացավ գեղեցիկ հաստ փայտից պատրաստված սեղաններություն, այն գուֆետ ընդհանրապես 170 տարի պատկերացեք եւ դաշնամուրի հետ միասին այն ժամանակ մեր կենտրոններից Հայաստանի Հանրապետության տեսփանությունը։ Այնպես որ այս ամեն ինչը դրվել այստեղ խնամքով եւ այսօր էլ բիայուսների խնամության ներքո է եւ աշխատում ենք այնպես պահել եւ պաշտպանել, որպեսզի մարդիկ գան, հիանան թումանյանական տան ոճով, մթնոլորտով եւ այս ամեն ինչը արվել է Երևանյան տուն թանգարանի օրինակով եւ թումանյանական տան լուսանկարներով։ Ահավասիկ դուք տեսնում եք Թումանյանի կինն է, Տիկին Օլգա Մաչկալյանը, գեղեցիկ ճիֆտի կոպիով, բացատիկ շորերով, լորեցին իր կնոջ եւ 10 երեխայի հետ 4 տղան եւ 6 աղջիկն են այստեղ։ Այնտեղ Հովհաննես Թումանյանը վերնատան պատշգամբում է, այստեղ իհարկե մեր վերյատունցիներն են, տեսեք, այո, Հովհաննես Թումանյանը, Աղայանը, Իսահակյան, Լևորշան, Տերնիկ Դեմիրճյան եւ Նիկոլ Աղբալյան, ահա այսպես հետաքրքիր նրանք կարողանում էին այստեղ անցկացնել իրենց երեկոները եւ շարունակեն, որովհետեւ այստեղ էլի կան լուսանկարներ, համեցեք վերնատան լուսանկարներ Հովհաննես Թումանյանի եղբայրների, կնոջ, զոնքաչի երեխաների հետ, էլի վերնատան պատշգամբն է իր ընկերների հետ, Թումանյանը, Նիկոլ Աղբալյանը, Լևոն Շանթը, այստեղ Տերենիկն է, Վրթանես Փափազյանը եւ Իսահակյանը, իսա արդեն մեր պատշգամբն է, մենք ձեզ հետ միասին հիմա այնտեղ դուրս կգանք սիրելիներս։ Ծանոթ դեմքեր իհարկե այստեղ շատերը կան նաեւ արդեն ծերացած մարդիկ, ովքեր որ այո, պարզբան է արդեն ոչ ոք չկա այստեղ կենթանի Թումանյանի աղջիկ Աշխենը, ինքը Թումանյանը, Վահան Տերյանի կինն է Սուսաննա Պախալովան, Տերնիկ Դեմիրճյանը, Նվար Թումանյանը, Վահան Տերյանը, Բժիշկներ Սաղյանը, Ռոստոմ Զաքարյանը, Լևոն Շանթը, Մարտիրոս Սարյանը, Վերնամուշիկն է Ջավահիր Մերսյանը, Թումանյանի աներն է, Քահանա Տեր Հովհաննես Մարտիրոսյան, ուղղակի շատերը շփոթում են Ղազար Սաղայանի հետ, Ղազարոսը չէ, նա մահացավ 1913 թվականին, սա ավելի ուշ նկար է, Հովհաննես Թումանյանի երկու աղջիկներն են Թամարը եւ Սեդան, իսկ այն ակնոցավոր անձնավորությունը Գևորգ Խատիսյանն է, Հովհաննես Թումանյանի փաստաբանը, որտեղ 1908 թվականին Հովհաննես Թումանյանի ցարական կառավարությունը ձերբակալում է Մուշերի հետ միասին տղայի, նրանց մեղադրելով դաշնակցականների հետ կապի մեջ եւ այս մարդն էր, որ կարողանում են Հովհաննես Թումանյանին ազատել բանտից, հանել մեղադրանքից, չնայած գործուկի համար նրա մեծարուստ ընկեր Ֆիլիպոս Վարդազարյանը 5000 ռուպի գրավ էր տվել, մեր օրերում կարող եք հաշվել մոտավորապես 120,000 եվրո, բայց կարող եք դուք եք հաշվել։ Այն ժամանակաշրջանի սպասքելերն են ֆրանսիական, այո, եւ հայելին է վերից վար, որտեղ չարեցան 20 բեռնատար մեքենայի մեջ մնաց մեզ, ձեռագիրն է Թումանյանական, այո, այնտեղ երիտասարդ տարիներին, տեսեք, եւ հիմա ձեզ միասին դուրս գանք նաեւ Թումանյանական պատշգամբը, տեսեք։ Վերցրեց այն պատճառով, որ յոթերակի ֆասի այստեղ պատշգամբով նաև մեծ եւ պատշգամբը ոնց չկար, նրա պատմել տեսեք, այո։ 30-ական թվականներին երբ բոլշևիկները փլեցին նրա ընտանիքից այնտեղ Սենյակը հայրենիքներ քնեցին այս հատվածը։ Այդպես ընդունված էր կամենականներ էին եւ ինչպես ասում են ոչ ոքի հետ հաշվի չէր նստում եւ 5-50 ընդհանրապես դուհապ չէր թանկել պատմականները։ Այն տարիներին ցույց տարիներին հարևանները պատասխանելու համար շուշաբանդեցին մենք ասում ենք եւ մինչեւ հիմա էլ շատ-շատեր այստեղ բարձր գնահատում են։ Այնպես որ նրանք իջնում են այն հատվածից եւ բացառում են սարը, որ Թումանյանի համար լողավեր աշխարհներ, այո, իսկ այնտեղ արդեն անտառներն էին կոջորի անտառները եւ այսպես հետաքրքիր նա ցերկացնում իր օրերը երեխաների մասին, չէ՞ որ 1951 թվականին իրանիքը չկապակցեց Երևան։ Ես ես ցույց կտամ նաեւ մեր աշխատասենյակը։ Այո, իհարկե կարող եք եւ գալ ինքներդ ցանկացել։ Տեղափոխվեց Երևան
Թումանյանի աշխատասենյակը, որ գտնում էր այն հատվածում, որտեղ գրամաֆոնն էր դրված, նրանք որոշեցին գեղեցիկ կտավը կտրել այնտեղում եւ տանել իրենց հետ Երևանի տուն-թանգարան։ Իսկ երբ 2017 թվականին որոշվեց կահավորել ամեն ինչ հին ոճի մեջ, նորից այսպիսի միջնապատեր կառուցելու համար այն հատվածում որոշվեց աշխատասենյակի մոդելը տեղափոխել այս հատվածը։ Այս սենյակը ժամանակին եղել է Մուշևի սենյակը, Թումանյանի մեծ տղայի սենյակը։ Եվ նշեմ, որ Երևանից հատուկ 3D ձևաչափի մեջ տպվել է պրինտերի վրա այս գեղեցիկ կտավը, վերականգնվել են զարդանախշերը, հրեշտակները, դուք տեսնում եք, վերականգնվել են կարնիզները, աբոյները, ինչպես նաև թավշյա վարագույրները, եւ Թումանյանի աշխատասենյակում կարադաման կա, բասկական գորգեր, ճոճաթոր, շիֆաներկաներ էինք մենք ասում, այո, գրապահարաններ, այս ամեն ինչը եղել է եւ դա վկայում է հավասիկ, ահա այս լուսանկարը դուք տեսնում եք, Հանես Թումանյանը պառկած է ադամանկայի վրա, այո, եւ կողքից մի փոքրիկ եզրն է երևում, ահա այս շիֆաներկայի, տեսեք։ Հենց այս երկար հատվածը, այո, այնպես որ հենց այնպես այստեղ ոչինչ չի արվել սիրելիներս, կարելի ասել, որ վերականգնել է հին ոճի մեջ, հին ձևի մեջ, էլի եմ նշում, զարդանախշերն են տարբեր, եւ ասեմ, որ սեղանի վրա դրված է տպավորությունների գիրքը, եթե ցանկություն կունենաք, դուք կարող եք նստել ազատ այնտեղ, հերթական էջը բացել եւ գրել ձեր տպավորությունների մասին։ Եթե որևէ հարց կա, ես պատասխանեմ։ Շատ շնորհակալություն, շատ մանրակրկիտ պատմելու համար։ Խնդրեմ։